παρακολουθούμε με την αρκετή κάθε πραγματικό τόιο, μην και κάσεις πάλι μας. Շնորհակալություն, կասեմ, որ շատ ծանր խաղ ստացվեց, որտեվ երկու թիմերն էլ պայքարում էին, երկու թիմերի ցանկությունն էլ մեծ էր ախտանակի հասնելու համար, որտեվ շատ կարևոր խաղ էր մեր ու Գանձասարի համար, այդ երեք միավորը, ու շնորհակալություն տղաներին, որ լավ աշխատեցին, մինչև էր պայքարեցին, ու հասանք հայուզած երեք միավորը. Ճիշտ ասած, մենք թիմով ունեցանք հավաք, խոսացինք, շուտ մոռացանք, ու պիտի պատրաստենք այս խաղին, որը ինձ թվում է այսօրվա արդյունքը ցույց տվեց, որ ստացվեց լավ, նորմալ մարզավիճակում եմ գտնվում, ավելի որ շատ խաղաժամանակ ստանամ, արդեն ինձ ավելի լավ կզգամ, 90 րոպեի արժեք, ես էլ վերջում հոգնել եմ քիչ, բայց կամազգամած արդեն երաշեք խաղում ես ուտը։ Ապագայի հաշվով ինչ պլաններ ունես ամեն դեպքում, մտածում ենք, որ Գորոդեան այն քայլն է, որը քեզ, չգիտեմ, դեպի Եվրոպա է, բայց սա հետ քայլը համարվում։ Չէ, ասի հետ քայլը համարվում, քանի որ Ալաշկերտային թիմն է, որ թեկուզ հենց Բելարուսական թիմերից այնտեղի երևի կեսից ուժեղ, հավասար ու ուժեղ թիմ է, ու ես չեմ համարում, որ Ալաշկերտը այն ակումն է, որ ես հետ քայլ եմ արել, հակառակը Ալաշկերտում շատ փորձառու տղաներ են խաղում, որ ես իրանցից լիքը բան ունեմ սովորելու ու հաստատ լիքը հաջողություններ ենք հասնելու։